Ասում են ընտանիքը փոխարինում է ամեն ինչին։ Ահա թե ինչու ընտանիք կազմելիս պետք է մտածես։ Ինչն է ավելի կարևոր, ամեն ինչը թե ընտանիքը։ Բարի օր, եթերում Իմ Բանաձևն է։ Եվ շտապ եմ ներկայացնել իմ այսօրվա ընտանիքին, ավելի ճիշտ ընտանիքի ավակին, Արցախի պետական համալսարանի ուսանողների հետ տարվող աշխատանքների գծով պրոռեկտոր Վիտյա Երամիշյանի ընտանիքում ենք այսօր։ Բարի օր, պարոն Երամիշյան, շնորհակալություն, որ ընդունեցիք մեզ ձեր ընտանիքում, և նախքան այսօրվա զրույցը սկսելը, կցանկանայի ծանոթացնեիք մեզ ձեր ընտանիքի անդամների հետ։ Բարի ձեզ, ողջունում եմ ձեր հաղորդաշարը, և սիրով կներկայացնեմ իմ ընտանիքը։ Երևի գուշակում եք, ինձնից ծախ մեր տիկինն է, Արևիկ Միրզաջանյանը, մասնագիտությամբ ուսուցչուհի է, հայոց լեզու և գրականության ուսուցչուհի, աշխատում է թիվ 11 ավագ դպրոցում, երկար տարիներ արդեն վաստակ ունեցող ուսուցչուհի է, ավելի ձախ ինձնից Սերինեն է, այս տարի ավարտել է Արցախի պետական համալսարանի կիրառական մաթեմատիկայի բակալավրիատը և ընդունվել է մագիստրատուրա, և ինձնից աջ աղջիկս է Արփինեն, որ մեր ընտանիքի ամենափոքրն է, չնայած իր ամեն ինչով նա փոքր չէ, արդեն ժամանակակից երիտասարդության ներկայացուցիչն է, և մեր Արու Զավակը, Գեղամը, որ հիմա այս պահին քաղաքում չէ, 5% կազմած իմ ընտանիքը։ Դուք հիշեցնում եք իմ արմատները, հիշեցնում եք իմ ծննդավայրը, որտեղ ծնվել մեծացել եմ, դա Ասկերանի շրջանի Շոշ գյուղն է, որը ես շատ սիրում եմ։ Ծնվել եմ գյուղական մտավորականի ընտանիքում, հայրս տարիներ շարունակ եղել է ուսուցիչ, դպրոցի ուսմասվար, տնորեն տարիներ շարունակ, մայրս նույնպես ուսուցչուհի էր, և ասեմ, որ մեր ողջ ընտանիքը մանկավարժական ընտանիք է, թե քույրերս, թե փեսաներս, թե ես և ինչպես ներկայացրեցի տիկինը, բոլորս այո, այդ դժվար և այդ պատասխանատու գործի ներկայացուցիչներ ենք։ Մանկությունս անցել է Հարազատ գյուղում, դպրոց եմ գնացել Հարազատ գյուղում, և ասեմ նաև, որ կրթություն ստանալուց հետո տարիներ շարունակ նաև աշխատել եմ Հարազատ գյուղի միջնակարգ դպրոցում։ Երբ գնում եմ գյուղ, իսկ ես գյուղ ձգտում եմ հաճախակի գնալ, չնայած զբաղվածության բերումով միշտ չի հաջողվում, մշտապես մեր գյուղի այն շաղասարն եմ հիշում, այն տեղերը, որտեղ մանուկ ժամանակ գնում էինք մոշ հավաքելու, գնում էինք հոն հավաքելու, երեխայություն էինք անում մանկություն, և այդ մանկությունից ունեմ լավագույն հիշողություններ։ Ինչպիսի երեխա էիք, երբ փոքր էիք։ Ինձ ասում են, որ եղել եմ խելոք, կատարողական, նույնիսկ ավելի մեծերը ասում էին, որ մեծացած փոքրացած եմ, որովհետև խոհում հայացք եմ ունեցել։ Դպրոցում լավ եմ սովորել, բարձր գնահատականներով, մշտապես եղել եմ դպրոցի առաջնակարգ աշակերտների շարքում, և մեծ տատիկները հիշում եմ, որ նույնիսկ հարազատական կապ չունեին ինձ հետ, գրկում և համբուրում էին ինձ, ըստ երևույթին դրանով արտահայտելով իրենց վերաբերմունքը խելացի, կարգապահ, լսող, կատարող երեխայի նկատմամբ։ Այդպիսին եմ եղել ուրիշների խոսքերով, բայց ես իմ մեջ գտնում եմ նաև փոքրիկ չարաճճիություններ, որ անում էի, երբեմն փախչում գնում էի գետը։ Որ երեխային չէր հատուկ չարաճճիություններ։ Այո, երբեմն գնում էի գետը լողանալու, որ ծնողներս խորուրդ չէին տալիս, երբեմն նույնիսկ առանց զգուշացնելու ուշ էի տուն գալիս, և մայրիկին խափում էի, թե գնացել եմ սագերին որոնելու, բերելու, մինչդեռ իրականում խաղացել ենք և խաղով ենք ընկել իմ ընկերների հետ։ Ահա այդպիսի երեխա եմ եղել, ինչպես սովորական իմ հասակակից մյուս բոլոր երեխաները։ Իսկ երազանքներ ունեիք։ Երևի ունեի, երևի ինչու։ Որտեղ ասում են, մանկությունն առանց երազանքների չի լինում։ Ես հիշում եմ այն տարիները, մենք խորհրդային միության սերունդ ենք, և հիշում եմ, որ ապագան բավական կանխորոշված, կանխամտածված էր երկրի պետության կողմից, և ապագայի երազանքները մեծամասամբ տեղավորվում էին նաև պետության, նաև այն գաղափարախոսության շրջանակներում, ավելին երազել, մտածել երևի մտքներովս չէր անցնում։ Հիշում եմ նաև մեր դպրոցում կար մի ցուցանակ կար, և այնտեղ գրված էր աշխարհի 40,000 մասնագիտություններից ո՞րն է քոնը, և ես
ներքուստ որոշում էի, թե որը պետք է լինի իմ մասնագիտությունը, ու այդպես իմ երազանքները տեղավորվում էին խորհրդային գաղափարախոսության շրջանակներում։ Ավելին երևի առիթ չկար երազելու, բայց միշտ իմ ենթագիտակցության մեջ եղել է այն ընտանիքի օրինակը, տիպը, որ ունեցել են իմ ծնողները, և ես երազել եմ ունենալ այդպիսի բարեհաջող, կայացած, կայուն, ամուր ընտանիք։ Ծնվել եք մանկավարժի ընտանիքում, ինքներդ ընտրել այս մասնագիտությունը, ձեր մասնագիտության ընտրության հարցում ծնողների ազդեցություն եղել է արդյոք, թե հայրս վճռական դեր է ունեցել, ինքը ևս քիմիայի ուսուցիչ էր, և անընդհատ ոչ միայն խորհուրդ էր տալիս, այլ նաև ինձ կոնկրետ գործողություններով օգնում էր, որ ես ընտրեմ մանկավարժի մասնագիտությունը, և շատ լավ հիշում եմ, թե ինչպես իմ ձեռքից բռնած ինձ տարավ Երևան ընդունվելու մանկավարժական ինստիտուտ, այն ինստիտուտը, որ ինքն է ավարտել, և ինձ հետ մնաց այնքան ժամանակ, մինչև ես հաջող հանձնեցի ընդունելության բոլոր քննությունները։ Հետագա տարիներին մշտապես հայրս ինձ աջակցում էր, օգնում էր, որպեսզի հաղթահարեմ այդ Երևանը բավական դժվար քաղաք էր այն ժամանակ մեզ համար, և հեռավորությունը, և տարածությունը, և նույնիսկ երկու հանրապետությունների միջև ստեղծված այդ արհեստական այն ժամանակ անջրպետ կար։ Պարոն Գրամիշյան, մանկությունից առավել հաճախ ինչ եք հիշում։ Կատակով ասեմ, որ հիշում եմ այն կաթը, որ մայրս տակացնում էր, և ամանի մեջ հետաքրքիր է, որ փար էր բռնում այդ կաթը, և ես թաքուն գողանում էի այդ կաթից, բայց այնպես փոքրիկ անցք էի բացում, և երբեմն խորամանկ ձև էի գտել, հիմա մայրս կլսի, թե չի լսի, մինչև հիմա էլ չգիտի, որ այդ անցքով տրուբչկայով, ինչպես հիմա են ասում, կաթ էի ներծծում, բայց ոչ այն անխղճորեն, որ այնքան իջնի կաթի մակարդակը, որ նկատելի չլինի։ Սրանք իհարկե կատակ եմ անում, բայց ավելի լուրջ ասեմ, որ հիշում եմ իմ մանկությունը միայն դրական կողմով, որովհետև մեր տանը միշտ անդոր է եղել, միշտ իշխել է հանդարտությունը, միշտ իշխել է աշխատանքային ստեղծագործ մթնոլորտը, և ես իսկապես իմ հայրական ընտանիքը ընդունել եմ որպես տիպ հայկական այն ընտանիքի համար, որը հետագայում փորձում եմ նաև ունենալ ես։ Ծնվել մեծացել եք ձեր հայրական ընտանիքում, որտեղ կար այդ ընտանիքի նիստու կացը, մոտեցումները, և ստեղծել ձեր ընտանիքը։ Հետաքրքիր է, կա մի բան, որ փոխանցել եք հայրական ընտանիքից այս ընտանիք, ձեր ընտանիքը։ Ու երևի շատ բան։ Մտածողություն, դրվածք, նիստու կաց, գաղափար նաև։ Առաջինը երևի մեծագույն հարգանք ընտանիքի մյուս անդամների հանդեպ, հայրս միշտ այդպիսին էր, երբևիցե չեմ նկատել, թե հայրս կոպտեր կամ վիրավորեր մորս կամ լիներ հակառակը, կամ երբևիցե կոպտերի իսկ զավակներին, երբեմն նույնիսկ դե գյուղ է, գիտեք, այնտեղ մի քիչ հարաբերությունները կոշտ են լինում երբեմն, հաճախ կարելի էր տեսնել, թե ինչպես ծնողները իրենց երեխաներին ինչ-որ բան են պարտադրում, ինչ-որ բան են ստիպում, նման բան մեր ընտանիքում չի եղել, մշտապես եղել է այսպես համոզելու, բացատրելու, մշտապես մանկավարժական մոտեցում, այո, մշտապես եղել է մանկավարժական մոտեցում, և ահա այդ հարաբերություններն են, որ իսկապես երևի ողջ կյանքում արմատավորվել են իմ մեջ, այդպիսի հարաբերությունները, հարգանքը մարդկանց հանդեպ, հարգանքը նույնիսկ փոքրիկ երեխայի հանդեպ, հիմա երեխաներս փոքր չեն, արդեն մեծ են, բայց կարող եմ վկայել, որ իսկապես փորձում եմ այնպես անել, որ նույնիսկ ամենաչնչին ընտանեկան կենցաղային հարցերում երբևիցե որևէ մեկը վիրավորվածության կամ, չգիտեմ, դժգոհության կամ այլ զգացումներ չունենա։ Այդ պահը, ծանոթանալու պահը կհիշի նաև Արևիկը, կհիշի նաև ինքը, այդ պատմությունը բավական այսպես հետաքրքրական պատմություն է, ինքը մինչև ուսուցիչ աշխատել է, նաև աշխատում էր Ասկերանի Բերդ, Բերդ է, չէ՞ կոչում, Կարմիր դրոշ,
հետո Բերդ կոչվեց, Կարմիր դրոշ թերթի խմբագրությունում, այո, եւ աշխատանքի վերումով լինում էր տարբեր գյուղերում, այդ թվում նաեւ մեր գյուղը եկավ։ Դե գիտեք, Ասկերյանը մեզ համար շրջկենտրոն էր, եւ Ասկերյանից եկած աղջիկը առաջադիմության եւ այդպիսի տեսք ուներ, եւ ասեմ, որ շատ լավ տեսք ուներ, այնպիսի մի հագուստ էր հագել, որ առաջացրեց այդ ուշադրությունից, եւ ես փորձեցի այն ժամանակ կոնտակտ հաստատել, մանավանդ որ ինքը հաղորդաշար պետք է ներկայացներ թերթում գյուղական մշակույթի տան օջախների մասին, եւ ես նաեւ աշխատանքից հետո դպրոցից նաեւ հաճախակի էի լինում մշակույթի տանը, ընդհանուր մինչեւ կինո ցուցադրումներ էի կազմակերպում գյուղական երիտասարդության համար, եւ այդ ժամանակ թե ինչ արեց Արևիկը կարող է պատմել ինքը։ Ինչ արեցի, քտիկ։ Ոչ մի բան։ Ներկայացա որպես կինոմեխանիկ։ Այդ ինչպես մտավ դահլիճ, ու երբ խոսում էի ես մշակույթի տան տնօրենի հետ, զրուցում էի, ներկայացնում էր, որ իրենց գործիքները չեն աշխատում, չգիտեմ, հա, օջախ, գյուղական մշակույթային այդ օջախների խնդիրներից էր խոսում տնօրենը, ինքը մտավ, բացեց դաշնամուրը ու սկսեց նվագել, որը հակասում էր տնօրենի խոսքը, եւ շրջվեցի ու ասացի, խնդրում եմ ներկայացեք, ու այդ պահին մշակույթի տան տնօրենը ներկայացրեց, որ մեր գյուղի կինոմեխանիկն է, բայց մինչ այդ ես գիտեի, որ ինքը բացի կինոմեխանիկ լինելուց, որը իր երևի սիրողական զբաղմունքն էր, չգիտեմ ինչ ստիպեց իրեն, որ նվագի։ Դե ինչ պետք է ստիպի։ Դպրոցի արտադասարանական արտադպրոցական աշխատանքների գծով փոխտնօրեն էր, ես գիտեի, որ նրա մասնագիտության մասին, բայց չգիտեմ ինչու հենց այդ պահին տպավորվեց իմ մեջ, որ պիտի ներկայացնեմ իրեն որպես գյուղի կինոմեխանիկ, ու թերթում այդպես էլ գրեցի, հետո ինչ ստացվեց, մի գեղեցիկ օր, բացվում է մեր աշխատասենյակի դուռը, ու ներս է մտնում ինքը, ասում է, խնդրում եմ բացատրեք, ինչու ինձ ներկայացրիք որպես կինոմեխանիկ։ Այստեղից գնաց հետագա, իհարկե։ Չգիտեմ ինչպես ստացվեց, ու նաև ասեմ, որ հետագայում արդեն երկար չաշխատեցի, մի քանի ամիս աշխատեցի խմբագրությունում, բայց դրանից հետո, որտեղ գնում էի ինչ-որ թղթակցություններ վերցնելու, ինքը ինձ հետ գալիս էր, չգիտեմ ինչպես էր ստացում, բայց գալիս էր ինձ հետ, շրջում էր գյուղերով։ Հետաքրքրություններ, պարոն Երամիշյան, թե… Պարզապես կարող էր մասնակցել այդ միջոցառմանը, ոչինչ չասեր, բայց գալիս էր։ Տղայական հետաքրքրություն։ Ասեմ, որ փոքր չէինք, բավականին տարիքով էինք, ես 23 տարեկան, ինքը արդեն 28 տարեկան։ Ինչպես հիմա։ Պարոն Երամիշյան, ինչպես հասկացա, դուք նաև դաշնամուր եք նվագում։ Սիրողական մակարդակով, հորից է ժառանգված, դաշնամուրի մասնագետ չեմ, մի քիչ, շատ քիչ քամանչա եմ նվագում, իսկ հայրս, այո, քամանչա շատ հրաշալի էր նվագում եւ զուռնա էր նվագում, դա արդեն ժառանգական նրա հորից է գալիս, իմ պապից, որ հայրենական պատերազմում է զոհվել, ես չեմ տեսել պապերիցս ոչ մեկին, բայց հորս գեների մեջ կար եւ դա փոխանցվել է ինձ, չգիտեմ ինչու իմ երեխաներին չի անցել, կամ միգուցե անցել է, անթեղված է մնացել ժամանակը, երևի, այո, կամ պատերազմը խանգարեց։ Քանի որ խոսակցություն գնաց մեր ընտանիք կազմելու մասին, ապա ամենահիշարժան երևի իրադարձությունը, բնական է, դա հարսանիքն է, որը մենք կազմակերպեցինք, իրականացրեցինք այսպես հայրենասիրական ոճով, դա 89 թվականն էր, մենք 89 թվականի օգոստոսին ամուսնացանք, եւ այդ տարիներին դուք չեք հիշի, բայց ավակ սերունդը շատ լավ հիշում է, որ այդ տարիներին այսպես երկկողմանի փոխ հրաձգություն էր գնում, քարաձգություն էր գնում հայկական եւ ադրբեջանական գյուղերի միջեւ, մասնավորապես Խոջալու, Ասկերան, Նորագյուղ, Շոշ, Շուշի եւ այլն, այնտեղ որտեղ երկու այդպես բնակիչները տարբեր ազգերից էին, և խնդիր առաջացավ հարսին Ասկերանից Շոշ բերելու, որ ճանապարով վերելու, որովհետև բնական է, որ հայկական հարսանիքը Խոջալույով անցնելը կառաջացներ տեղի բնակչության այսպես ընդվզումը, և նրանք պատրաստ քարեր ունեին կուտակած, որ պահիտակ
անմիջապես քարկոծում էին, այդպեսի բազմաթիվ դեպքեր են եղել, թե ինչպես հայկական ավտոմեքենաները ջարդվել են Խոջալոյով անցնելիս. Քննարկումներից այս տարբեր որոշումներ ընդունելու ժամանակ կրկին վճռական եղավ եւ հորս եւ ավելի շատ եղավ վճռական նաեւ մեր Փեսա Ռազմիկ Պետրոսյանի, որ այդ ժամանակ ասկերանում էր, եւ մյուս Փեսայի, Փեսաները ավելի այսպես ռիսկով էին, եւ վճռեցինք, որ հարսանիքը պետք է անցնի Խոջալույի միջով եւ ոչ մի երաշտություն ու նույնիսկ պետք է հնչի հայկական, կազմակերպեցինք համագործակցելով ներքին գործերի եւ նաեւ այն ժամանակ բարեկության հետ, այն ժամանակ դեռ BTR հետևակի մարտական մեքենա մի քանի հատ կար Ղարաբաղում, որ բերել էին այդ հատուկ այո, հատուկ ծառայությունների, դրանցից մեկը, ու վարձակալելը չվարձակալեցինք, բայց խնդրեցինք ապահովել, այո, մեր հարսանիքի անվտանգությունը, եւ արչևից գնում էր սարկած այդ մարտական հարսանիք էր, այո, մարտական ոգու հարսանիք, արչևից գնում էր այդ հետևակի մարտական մեքենան ծաղիկներով, կարմիր կանաչ այսպես զարդարած, որից հետո գալիս էր ավտոբուսը, մի քիչ կարգը խախտեցինք, որից հետո միայն հարսի մեքենան, եւ դրանից հետո արդեն ջահելներ, ովքեր պատրաստ էին անհրաժեշտության դեպքում, այդպես ոչ մի արտարոց բան չեղավ, թուրքերը նույնիսկ երևի կամ զարմացել էին, կամ անակնկալի էին եկել, եւ ոչ մի արտարոց, մենք արդեն մարտական մեքենաներով հարսանիք, միջև հասկանային, այո, ամեն դեպքում օրիգինալ տարբերակ էր, շատ անվտանգության այս հանգամանքը մի կողմ, շատ օրիգինալ տարբերակ էր։ Տիկին Արևիկ, ինչը գնահատեցիք պարոն Երամիշյանի մեջ, ճիշտ ասած, միջև ամուսնանալը մենք այնքան էլ մոտ ծանոթներ չէինք, ու ինչպես ասում են, որ ծանոթացանք, մտերմացանք, ամուսնացանք, մեզ մոտ այդպիսի բան չի եղել, բայց բավականին ուշադիր էր, մոտենում էր ցանկացած հարցի հարգանքով, ու նաև նրա աշխարհ հայացքը ավելի շատ երևի գրավեց նրա մտածելակերպը, ու մտածեցի, որ կարմիր մեքենա նշանակություն չունեցավ, որ այդ ժամանակ մեքենա նշանակություն չունեցավ, որտեղ մենք էլ մեքենա ունեինք այդ ժամանակ, ծամարտա արդեն 24 տարի միասին ապրում ենք, ու 24 տարվա ընթացքում չի եղել մի դեպք, որ ասենք ինքը անհարկի վիրավորի կամ ինձ կամ երեխաների հետ այնպես վարվի, որ ինչ որտեղ ես մտածեմ, որ գուցե ճիշտ ընտրություն չեմ կատարել, ընդհակառակը ավելի շատ երեխաները իր հետ են կիսվում, բացվում, ավելի համարձակ են նրա հետ, քան ինձ հետ։ Փաստորեն ամուսնությունից 25 տարի հետո էլ կինը շարունակում է մտածել, ճիշտ է կատարել ընտրությունը, թե ոչ, այ քեզ բան։ Ինձ համար բացահայտում է։ Հայկական ընտանիքում առաջինը Արու Զավակ է ծնվում, ինչ նշանակություն ուներ սա ձեզ համար եւ ինչ փոխեց ձեր երիտասարդ ընտանիքում, այսպես ասենք։ Այստեղ էլ ինչ որ հետաքրքիր բան կա, ճիշտ ասած, իրանց ընտանիքում բոլոր առաջին թորները աղջիկներ են, ու քանի որ ինքը ընտանիքի 4-րդ Զավակն է, ամենափոքրն է, ու երբ ամուսնացանք ու արդեն գիտեինք, որ պիտի երեխա ունենանք, բոլորն ասում էին, դե ուրեմն աղջիկ պիտի ծնվի, իսկ ես ասում էի, չէ, պիտի անպայման ծնվի տղա, ու բավականին հաճախակի կատակում էինք այս առումով, չէ, ոնց կարող է տղա ծնվի, ես մտածում էի, որ չէ, պիտի անպայման տղա ծնվի, ու հենց ծնվեց առաջին երեխան, չգիտեմ մնացած մայրերը ինչպես, բայց առաջին իմ հարցը այն եղավ, տղա է թե աղջիկ, ու երբ սա իմացավոր սկզբունք էր, հա, սկզբունքի հարց էր, չգիտեմ, երբ իմացավոր տղա է, հենց հիվանդասենյակից կանչեցի, ես ինքս կանչեցի, տեսակ որ տղա ծնվեց, տղայի ծնվելուց հետո, դա 91 թվականն էր, հետագա տարիները 92, 3, 4, 5, նույնիսկ այդ տարիները այնքան էլ նպաստավոր չէին, թե Գեղամի և թե Սերինեի մանկության համար, մենք ստիպված էինք մեր երկու զավակներին ոչ միայն անվտանգությունը ապահովելու համար, այլ նաև լինել չլինելու հարցը լուծել, խնդիրը լուծել, Սերինեն ամռանը ծնվեց, Գեղամը կար,
մենք նրան պահում էինք գյուղում ավտոմեքենայի համար, որ փոս են փորում, այդ յամայի մեջ էինք պահում ձմռան ամիսներին, ապահովությունը, որովհետև Շուշիից անընդհատ կրակում էին, մենք ստիպված եղանք երեխաներին տեղափոխել մոտակա Ակնախպյուր գյուղը, որտեղ համեմատաբար անվտանգ էր թվում, իհարկե դա հարաբերական էր այդ անվտանգությունը, որովհետև հիմա էլ ավիացիան սկսեց ողջ գյուղերը ռմբակոծել, ասեմ, որ ընտանիքս այդ տարիներին Արցախից ոչ մի տեղ, մի քայլ անգամ ոչ մի տեղ չի գնացել, նույնիսկ տատս, որ 90 տարեկան էր, ինքը ոտքով մեր գյուղից մինչև Ակնախպյուր, դա մոտ 30 կիլոմետր է, ոտքով, այո, և քայլում էր, և նույնիսկ նրանց, ովքեր հետ էի մնում, նույնիսկ նրանց ասում էր, դե քայլեք, եկեք, էլի, ինչ եք հետ մնում, 90 տարեկան կին է, ոտաբոբիկի միջայլոց։ Ես աղջիկներին այո հարցում եմ, ծնվել, մեծացել, դաստիարակվել եք մի ընտանիքում, որտեղ դաստիարակությունը մի կողմից մանկավարժական, առավել եւս նաեւ զինվորական, մյուս կողմից մանկավարժական էր, այսինքն սա ենթադրում է, որ խիստ ու խստապահանջ դաստիարակություն եք ստացել։ Արդյոք պարոն Երամիշյանը, տիկին Արևիկը նույն աստիճան խստապահանջ էին նաեւ ընտանիքում մասնագիտության հանգամանքը մի կողմ։ Պավորություն կա, որ եթե զինվորական կամ մանկավարժական է, պիտի լինի շատ խստապահանջ, բայց ասեմ, որ մայրիկը ավելի շատ խստապահանջ էր, լինելով միայն մանկավարժ, քան հայրիկը զինվորական է։ Երկուսը մեկում էր, այո։ Միշտ հիմնականում եղել է ընկերական, միշտ հասկացող, դրա համար չէի ասի խստապահանջ, ավելի շատ հարգանքը, ավելի շատ մտերմությունը։ Ինչպես ասեց քույրը Սերինեն, այդպես մեր հարաբերությունները ծնողների հետ ավելի շատ ընկերական էին, խստություն այդքան չկար, ազատություն մեզ տալիս էին, միայն խստություն կարող է լինել մամայի կողմից, գիտելիքների առումով, որ նա պահանջում էր, որ մենք միշտ սովորենք լավ, որպեսզի կարողանանք կյանքում որևէ բանի հասնել, իսկ մնացած հարցերում չէ, խստապահանջ այդքան էլ չեն, մեղմ են, բարի են, այդպես ասեմ։ Պարոն Երամիշյան, ընտանեկան ավանդույթներ ունեք։ Իհարկե ունենք։ Մեր ավանդույթներից ամենակարևորը դա ընտանեկան անդորը պահպանելն է։ Սա ավանդական է, ես գտնում եմ, որ դա էլ հենց ավանդույթներից մեկն է։ Հաջորդը երևի դա նաև կենսադիրք է, նաև կյանքի դիրքորոշում է, որ ընտանեկան բոլոր կարևոր հարցերը լուծում են քննարկման փոխադարձ հասկացողության միջավայրում։ Չկա որևէ այնպիսի դեպք, չկա որևէ այնպիսի կարևոր, որ բոլորին է վերաբերվում հարց, երբ ես կամ Արևիկը միանձնյա որոշումներ ընդունենք, դա մշտապես տեղի է ունենում փոխադարձ քննարկումների, փոխադարձ, այո, անգամ նույնիսկ երեխաներն են մասնակցում այդ քննարկումներին։ Սա տանում է դեպի այնպիսի իրավիճակ, երբ կատարված քայլը հասկանալի է դառնում յուրաքանչյուրի համար, բացատրվում է, թե ինչու այդպես արեցինք, և մեզնից յուրաքանչյուրը մեր տանը կանխատեսելի է, թե ինչպիսին կլինի, ինչպես իրեն կդրսևորի այս կամ այն իրավիճակում, այո, այս կամ այն պայմաններում։ Մյուս երևի ընտանեկան նաև դերաբաշխումն է, որ կատարում ենք, առավոտյան, ասենք, ես հիշում եմ, թե ինչպես մեր ընտանիքում էր, իմ հայրական օջախում էր, որ երբ հայրս առաջինն էր ոտքի, իշնում էր, տեսնի ինչ կա չկա, գյուղական տուն էր, այդպես բակով, հիմա էլ ճիշտ է, բնակարան է, բայց այդ ավանդույթը մեր տանը շարունակում է, ես առաջինը պետք է շրջեմ, տանը տեսնեմ ինչ կա չկա, արդյոք ջուրը գալիս է, չի գալիս, հիմա մշտական է Փարք Աստծո, միևնույն է, պետք է վերահսկեմ, այո, սովորության համաձայն, այս լուսամուտից նայեմ, դիմավորեմ նոր օրը, մյուս լուսամուտից դիմավորեմ նոր օրը, և ինչպես ասում են, նոր մյուսները, կա ավանդույթներ ծննդյան տոները նշելու։ Իսկ տոներ, տոնում եք ընտանիքով։ Անպայման։ Ինչպեսի տոներ եք նախընտրում, տոներ ընտանիքով։ Ընտանիքով տոնում ենք նոր տարին, մարտի 8-ը անպայման, զատիկը սիրում ենք ընտանիքով տոնել, մեր ամուսնության տարեդարձը, լինում է տանն ենք նշում, լինում է ընտանիքով մի տեղ ենք գնում դրսում, այո, նստում ենք։ Այո, դա քիչ է։
Չէ, օգոստոսի 12-ին։ Այո, քիչ առաջ նշեցի։ 2 օր հետո։ Այո։ Իդեպ մենք էլ ենք շնորհավորում։ Ու հիմա կատակով ասում է, որ ես քեզ ավելի շատ եմ պահել, քան քո ծնողները։ Մեր տանը նաև ավանդույթ է պետական տոները նշելը, առանձնապես մայիսի 9-ը երկրորդը նշելը։ Հա, մենք մայիսի 9-ը, սեպտեմբերի 2-ը։ Նման կարծիք կա, որ արվեստը պահանջում է կամ միայնություն, կամ կարիք կամ սեր, հետաքրքիր է, ինչ է պահանջում ընտանիքը։ Ընտանիքը պահանջում է երևի ներդաշնակություն, հայացքների, գաղափարների համահնչունություն։ Երբ իմաստուններից մեկը ասում էր, որ սերը դա ինչ է, երբ նայում է միմյանց եւ հիանում, այլ դա այն է, երբ նայում է նույն ուղղությամբ, երևի հենց դրա մեջ էլ ձեր հարցի պատասխանն է, արվեստն էլ, այո, ողբերգական իրավիճակներից ծնված կամ լարված իրավիճակներից ծնված ստեղծագործությունները շատ ավելի ազդեցիկ են լինում, սակայն շատ ավելի դժվար է, որովհետև մեր ամուսնությունը, կյանքը, ընտանիքը դա մեկ անգամ ողբալու կամ զվարճանալու, ուրախանալու տեղ չէ, այլ սա երկարատև, հարատև, ամբողջ կյանքի համար ստեղծված, ուստի այստեղ նշանակալին կարևորը ինձ թվում է դա ներդաշնակությունն է, համաձայնությունն է, հարգանքի փոխադարձ, հարգանքի մթնոլորտն է, փոխադարձ վստահությունն է։ Երբ այդ հարցը քննարկում ենք Արևիկի հետ, թե որտեղ են մեր ապարանքները, որտեղ են մեր աշխատանքի արդյունքը, որտեղ են մեր կուտակած հարստությունը, գտանք հարցի պատասխանը, որ մեր հարստությունը մեր դաստիարակած երեխաներն են, որ հիմա արդեն երեխա չեն, արդեն հասունացել են եւ կարող են իսկապես ապացուցել, որ հարստությունը հենց երեխայի մեջ է, դաստիարակության մեջ։ Մենք ոչինչ չենք խնայել մեր երեխաների համար, մեր ողջ ունեցվածքը, աշխատանքը, ամեն ինչը փորձել ենք նվիրաբերել մեր երեխաների կայացմանը, որպեսզի նրանք լինեն լավ քաղաքացի, լինեն արժանի մեր երկրի, մեր ազգի, մեր ժողովրդի համար, նաև իրենց ծնողների անունը, պատիվը։ Մեր հաղորդման հերոսներից մեկը էլի նկարահանումների ժամանակ մի հետաքրքիր միտք է արտահայտել, որ տնտեսագիտական մոտեցմով, եթե ասելու լինեն, լինենք երեխաները ներդրում են օբյեկտը, որտեղ անթատ ներդրում եւ հետո նրանցից շահույթ ստանում։ Հիմա այն этаպը, որ պետք է ներդնես, երեւի արդեն արվել է, որպեսզի նաեւ հետո շահույթը ստանաք։ Այո, համաձայն եմ տնտեսագետի հետ, մի քիչ պրագմատիկ Այո, պարոն Երամիշյան, ես ունեմ նաև մի քանի բլից հարցեր, որոնց օգնությամբ կփորձենք բացահայտել ամուր ընտանիքի ձեր բանաձևը։ Ինչ եք հասկանում երջանկություն ասելով։ Երջանկություն ընտանիքն է։ Տիկին Արևիկ։ Իմ ընտանիքը, իմ երեխաները, իմ ամուսինը, այս օջախը։ Ինչը չեք կարող հանդուրժել ընտանիքում։ Սուտը, կեղծիքը, որը չկա մեր ընտանիքում։ Պարոն Երամիշյան։ Անտարբերությունը, դավաճանությունը։ Ինչն է կարևոր ընտանեկան հարաբերություններում ձեզ համար։ Փոխադարձ հարգանքը, ու մեկը մյուսին հասկանալը, վստահելը։ Եվ իմ վերջին հարցը՝ ամուր ընտանիքի ձեր բանաձևը։ Չունեմ բանաձև։ Ինձ համար ունեմ հայտնագործած բանաձև, բայց ունիվերսալ չէ այդ բանաձևը, ինչու, որովհետև չեմ կարող խորուրդ տալ իմ փորձը փոխանցելու համար այլ ընտանիքներին, որովհետև ճիշտ է, ասում են, յուրաքանչյուր ընտանիք երջանիկ է, դժբախտ է յուրովի, բայց բոլոր երջանիկ ընտանիքները միատեսակ են, ես համաձայն եմ դրա հետ, բայց յուրաքանչյուր զույգ, որ մտադիր է ընտանիք կառուցել, պետք է գտնի իր բանաձևը։ Ձեր ընտանիքի ամրության բանաձևը։ Մի քանի բաղադրիչ ունի երևի։ Սերը, վստահությունը, հարգանքը, միասնականությունը, գաղափարական։ Եթե շարունակեմ, հավանաբար ինչ-որ բան կարող է բաց թողնեմ, բայց այս բաղադրիչների վրա է հենց կառուցված մեր ընտանիքի ամրությունը։ Բարեկամներ, ահա եւս մեկ ընտանեկան բանաձև։ Ես պարզապես կավելացնեմ, եղեք երջանիկ,
պահպանեք ձեր ընտանիքի ամրությունը, իսկ մեզ Արցախի հանրային եթերում սպասեք մեկ շաբաթից, իհարկե նույն ժամին, առայժմ։